Ադրբեջանը կրակել է Եվրամիության դիտորդների եւ նրանց մեքենայի ուղությամբ լուրն առավոտյան հայտնեց Հայաստանի պաշտպանության նախարարությունը, նշեց տեղը եւ ժամը, թե երբ եւ որ հատվածում է տեղի ունեցել միջադեպը։ Դիտորդները օգոստոսի 15-ին ժամը 12:20-ի սահմանում պարեկություն են իրականացրել Գեղարքունիքի մարզի վերին շորժայի հատվածում, երբ Ադրբեջանի զինուժը հրաձգային զենքից կրակ է բացել դիտորդների եւ նրանց մեքենայի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը հայտնեց նաեւ, որ տուժած չկա։ Կար ժամանակ անց Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը Թվիտերյան միկրոբլոգում գրառում կատարեց եւ հերքեց պաշտպանության նախարարության լուրը։ Գրեց, թե Եվրամիության որևէ դիտորդ կրակոցի թիրախ չի եղել։ Now we were here the positions and you see from the hill there Սակայն համացանցում տարածվեց տեսանյութ, որտեղ եվրոպացի դիտորդը պատմում է, թե ինչպես են ադրբեջանցիները կրակել իրենց ուղությամբ, ստիպված է սպասել մեքենան նստելու եւ վերադառնալու համար։ Դրանից հետո Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը ջնջեց հերքման գրառումն ու հաստատեց, որ եվրոպացի դիտորդները կրակոցների ականատես են եղել։ Մենք հաստատում ենք, որ Եվրամիության դիտորդական առաքելության պարեկները ներկա են գտնվել իրենց պատասխանատվության գոտում կրակոցների միջադեպին։ Առաքելության ոչ մի անդամ չի տուժել, Թվիտերում գրեց առաքելությունը, հրապարակումը վերնագրելով շտկում անող հայտարարություն։ Իդեպ թշնամին վերին շորժայում կրակել է նաև օգոստոսի 14-ին 19:50-ի սահմանում։ Հայկական դիրքերի ուղությամբ արձակված կրակոցից հայ զինծառայող է վիրավորվել։ Նրա վիճակը ծանր է, սակայն կյանքին վտանգ չի սպառնում։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը հերքել է նաև Ադրբեջանի այն հայտարարությունը, թե Ադրբեջանի սահմանին Հայաստանը զորք է կուտակում։ Առաքելությունը հայտարարել է, որ պարեկություն են իրականացնում ամեն օր, որևէ անսովոր տեղաշարժ կամ զորքի կուտակում չեն նկատել, հատկապես Լաչինի միջանցքի մուտքի մոտ։ Հիշեցնեմ, Ադրբեջանը հայտարարել էր, թե իբրև հայ-ադրբեջանական սահմանին Հայաստանը զորք եւ ռազմական տեխնիկա է կուտակում։ Այդ տեղեկատվությունը հերքել են նաև Հայաստանի արտգործնախարարությունն ու պաշտպանության նախարարությունը։ Մաքուր Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցչությունը ներկայացրել է, որ Արցախի հումանիտար վիճակին նվիրված անվտանգության խորհրդի նիստը կայանալու է օգոստոսի 16-ին, ժամը 15-ին։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար վիճակի վատթարացման առնչությամբ Հայաստանի Հանրապետության պահանջով հրավիրված ՄԱԿ անվտանգության խորհրդի հրատապ նիստին մասնակցելու նպատակով Նյու Յորք է մեկնելու նաև արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Իսպանիայի միջազգային զարգացման գործակցության կազմակերպության արցախցիներին օգնելու որոշումը զայրույթի ալիք է բարձրացրել Ադրբեջանում։ Պաշտոնական Բաքուն անընդունելի է համարել մենքանուն սովի դեմ պայքարի մարդասիրական ակցիայի շրջանակում տեղահանված 1000 արցախցու հումանիտար օգնության ցուցաբերումը, ինչի մասին Թվիտերյան իր էջում տեղեկացրել է Ռուսաստանում Իսպանիայի դեսպանատունը։ Ադրբեջանի արտգործնախարարության ներկայացուցիչ Այխան Հաջիզադեն հայտարարել է, որ Ադրբեջանը խստորեն դատապարտում ու անընդունելի է համարում Իսպանիայի ոչ կառուցողական մոտեցումը։ Արցախի սպառողական շուկայում 12 ամսյա գնաճը կազմել է 20.8%, իսկ ընթացիկ տարվա հունիսի նկատմամբ փուլիսին գրանցվել է 9.8% գնաճ։ Արմենպրեսը հաղորդում է, որ ըստ Արցախի ազգային վիճակագրական ծառայության, Արցախի դիտարկվող բոլոր քաղաքներում 2023 թվականի հուլիսին նախորդ ամսվա համեմատ սպառողական գներն աճել են 7.6-ից 10.3%-ով։ Նշված ժամանակահատվածում Ստեփանակերտում գներն աճել են 10.3%-ով։ Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների համաձայն 2023-ի հունվար-հունիս ամիսներին Հայաստանում արտադրվել է 15.668 միլիոն հաց սիգարետ, 2022 թվականի համադրելի ցուցանիշի համեմատ արձանագրվել է աճ 30.4%-ով։ Հիշեցնենք, որ 2022-ին Հայաստանում սիգարետի արտադրությունն աճել է 16.5%-ով և կազմել 28.599 միլիոն հատ։ Շիրակում կասեցվել է կատնամթերքի արտադրություն, Շիրակի մարզի Գրաշեն գյուղում գործող կատնամթերքի արտադրությունը, որը պատկանում է ԱՆԴՎ ընկերությանը, աշխատում է սանիտարահիգենիկ նորմերի խախտումներով։ Դրանք հայտնաբերել են սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Շիրակի մարզային կենտրոնի տեսուչները։ Կատնամթերքի արտադրամասում գործունեությունը կասեցվել է, սահմանվել է հայտնաբերված խախտումները վերացնելու ժամկետ։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների համաձայն 2023 թվականի հունվար-հունիս ամիսներին Հայաստանում արտադրվել է 604.000 տոննա ցեմենտ, 2022 թվականի համադրելի ցուցանիշի համեմատ արտադրության ծավալն աճել է 41.7%-ով, շինարարական շաղախների արտադրությունն աճել է 11.1%-ով, ապրանքային բետոնի արտադրության ծավալն աճել է 66.1%-ով, գիպսի արտադրությունը նվազել է 4.3%-ով, կրի արտադրությունն աճել է 50.9%-ով
39%, ավազի արտադրությունը աճել է 39.5%, իսկ տուֆի արտադրությունն աճել է 32.3%. Մինչև հիմա 0, սրանից հետո արդեն շատ 0-ներով մեծ փող էր պետք է վճարեն կառուցապատողները Երևանի քաղաքապետարանին ճարտարապետահատակագծային առաջադրանք կազմելու համար։ Ավականո անդամների նոր որոշումն է, չնայած կառավարության ընդունած օրենքն ասում է, որ կառուցապատողին առաջադրանքը եւ ելակետային տվյալները մեր երկրում տրամադրվում են անվճար։ Մենք այդտեղ որևէ հակասում չենք տեսել։ Կառավարության որոշումը ասում է առաջադրանքը տրամադրվում է անվճար։ Կառուցապատողներն ասում են, ավականո անդամները իրենց հետ չեն քննարկել այս որոշումը։ Երևի պարզապես մտածել են, որ այսպես ասած մեծ փողեր աշխատող կառուցապատողները մի տուրք էլ ավելի կարող են վճարել, բայց սա կառուցապատողների համար չնախատեսված ծախս է։ Շինարարության ինքնարժեքն է թանկանալու, իազդեցություն է թողնում վերջնական սպառողների գնողների գրպանի վրա։ Այս պահի դրությամբ ես առնվազն 4-5 տարբեր ներդնողներ գիտեմ, ովքեր որ հրաժարվել են Երևան քաղաքում կառուցապատում իրականացնելուց։ Սխալ մի հասկացեք, ասում է Երևանի փոխքաղաքապետը, նոր տուրքը ինքնանպատակ չէ։ Որոշումը ոչ թե կառուցապատողների, այլ Երևանի մասին է։ Նոր շենքեր ու թաղամասեր են ավելանում ամեն օր մեր մայրաքաղաքում։ Դե կառուցապատողները շենքեր կառուցելուն զուգահեռ պետք է պատասխանատվություն կրեն նաև ենթակառուցվածքների համար։ Մենք այս միջոցները ուղղելու ենք ենթակառուցվածքների զարգացմանը, բակերի ընդլայնմանը, կանաչ տարածքների ընդլայնմանը։ Քաղաքապետանում նստել ու հաշվարկել են, օրինակ մոտավորապես 3 շենքի համար գոնե 1 մանկապարտեզ պետք է լինի։ Ո՞վ այդ մանկապարտեզների հարցը լուծելու։ Ես մենակ մանկապարտեզն եմ ասում։ Հետո էլ մտածել են, եթե կառուցապատողների համար ճարտարապետը հատակագծային առաջադրանք կազմելու նոր տուրք սահմանեն, այդ փողով իրենց ասելով էլ դպրոց, էլ մանկապարտեզ, էլ նոր այգիներ կհիմնեն։ Միայն թե կառուցապատողներից գանձվելիք նոր տուրքերի փողերը գնալու են Երևանի քաղաքապետարանի ընդհանուր բյուջե։ Այդ կառուցապատման շրջանակներում ինչ որ մի փոփոխություն չենք տեսնելու։ Մենք տեսնելու ենք ընդհանուր Երևանի բյուջեում ինչ որ մի կաթիլ ավելացավ։ Իսկ ինչ կապ ունի քաղաքապետարանի ընդհանուր բյուջեն կառուցապատողների ճարտարապետահատակագծային առաջադրանքի հետ։ Միգուցե այդ այլ անվանում կայինք այդ վճանի եւ ոչ թե նախագծման տուցում տրամադրելու վճար։ Որովհետեւ կառուցապատողը պետք է նաեւ հասկանա, թե ինչի համար է վճարում, թե չէ ստացվում է մեծ տուրքը կտա, իսկ պայմանական մանկապարտեզը իր կառուցած շենքի մոտ երբեք չի էլ կառուցվի։ Թափանցիկության հարց կա։ Իհարկե մենք համաձայն ենք, որ ցանկացած նորակառուց թաղամասում կառուցապատողը պետք է եւ մանկապարտեզ կառուցի եւ ենթակառուցվածքներ կառուցի, սրա մասին չկա որևէ խոսք, բայց համայնքը տվյալ դեպքում պետք է գործի իրավաչափ ճանապարհով։ Ցանկացած որակյալ բան իր արժեք ունի։ Մենք պատրաստ ենք վճարելու միջավայրի համար, բայց վճարը դա այն գործիքը չի, որով որ պիտի իրականացվի այդ ենթակառուցվածքային ներդրումները քաղաքապետարանի կողմից, եւ մեր կողմից մենք առաջարկում ենք հայելայնության սկզբում։ Այ եթե բյուրոկրատիան քաղաքապետանում նվազեցնեին ու որակյալ ծառայություն մատուցեին, կառուցապատողները նոր այս տուրքի իմաստը գոնե կհասկանային։ Պատրաստ ենք վճարելու այդ գումարը, ոնց որ ասած, մեր քաղաքը օգտագործի բարեկարգման համար, կանաչ գոտիների ստեղծման համար, որովհետև բոլորիս անհրաժեշտ է, մենք բոլորս ապրում ենք այս քաղաքում։ Ուղղակի կարևորը նաև, որ ծառայությունների որակը բարձրացվի քաղաքապետարանին։ Ժամկետներ դրվի 15 օր, այդ ապեզեն, եթե ինքը թերանում է, իրա պետքա զրկվի այդ գումարից կամ տուգանվի, որ ինքը չթերանա։ Անկամ ավականո անդամները խոստովանեցին, թե լավ կլիներ, որ այս քննարկումը արվեր որոշում ընդունելուց առաջ, ոչ թե հետո։ Կառուցապատողներն էլ առաջարկում են առայժմ չհյալ համարել որոշումը, հարցին ավելի ճիշտ լուծում գտնելու հեռանկարով։ Դաղստանի Մախաչկալա քաղաքի ծայրամասում գտնվող գազալցակայաններից մեկում գործածել է հզոր պայթյուն, կան տասնյակ զոհեր ու տուժածներ։ Հրդեհն ընդգրկել է ավելի քան 500 քառակուսի մետր տարածք։ Զոհվածներից 3-ը երեխաներ են։ Բուժհաստատություններում կա 65 մարդ, որոնցից 11-ը երեխաներ։ Իրանի Իսլամական Հանրապետության նախկին նախագահ Հասան Ռոհանիի դեմ գործ է հարուցվել Իրանի հոգևորականների հարցերի հատուկ դատախազությունը, նախկին նախագահին մեղադրում է ֆինանսական խարդախությունների, մասնավորապես ֆոնդային բորսայի աշխատանքին միջամտելու և արժութային խարդախության համար։ Ռոհանին, որը նաև հոգևորականի կոչում ունի, դատարան է կանչվելու մի քանի հարցի պատասխան տալու համար, ասել է Իրանի դատական իշխանության ներկայացուցիչը։
ՆԱՏՕ-ն եւ Եվրամիությունն Ուկրաինային ժամանակակից մեծականակ զենք մատակարարելով ավելի ու ավելի են բորբոքում հակամարտությունը եւ դրա հետ մեկտեղ հրահրում ամբողջ աշխարհում զենքի անվերահսկելի տարածումը։ Միջազգային անվտանգության թեմայով Մոսկովյան համաժողովում հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախագահ Սերգեյ Լավրովը։ Ուկրաինային զենք մատակարարելով արևմուտքը զգալիորեն մեծացնում է նաեւ միջուկային գերտերությունների անմիջական ռազմական բախման վտանգը, հայտարարել է նա։ Դոնալդ Թրամփին ներկայացվել է 4-րդ մեղադրանքը, այս անգամ Ջորջիայի նահանգի դատախազությունը նրան մեղադրում է իշխանությունը պահպանելու համար 2020 թվականի նախագահի ընտրության արդյունքը ապօրինի տապալելու փորձի համար։ Ըստ մեղադրանքի նախագահ Թրամփը իր աջակիցների հետ միջամտել է քվեների հաշվարկին եւ արդյունքների արձանագրմանը, որպես օրինակ նշվում է, որ Թրամփն անձամբ զանգահարել է նախագահի բարձրաստիճան պաշտոնյաներին եւ իր հաղթանակի համար պահանջել 12,000 ձայն։ Թրամփն արդեն մեղադրվում է սպիտակ տնից հեռանալուց հետո գաղտնի փաստաթղթեր պահելու և թաքցնելու փորձի համար։ Էկվադորի Էսմերալդասի նահանգում գնդակահարել են քաղաքացիական հեղափոխություն ընդդիմադիր շարժման անդամ Պեդրո Բրիոնեսին։ Վերջին 4 շաբաթվա ընթացքում սա արդեն քաղաքական սպանության 3-րդ դեպքն է։ Անցյալ շաբաթ քաղաքական հավաքից հետո օրը ցերեկով սպանվել էր նախագահի թեկնածու Ֆերնանդո Վիլավիսենսիոն, իսկ հուլիսի 26-ին սպանվել էր Մանտա քաղաքի վերընտրված քաղաքապետ Ագուստին Ինտրիագոն։ Երկիր մոլորակն այրվում է բարի ուղիղի մաստով։ Դժոխային կրակի մեջ են երկրագնդի դրախտային անկյունները։ Հավայան կղզիներում հրդեհը սկսվել է անոմալ շոքի պատճառով։ Կյանքում նման բան չեմ տեսել, ահավոր է, քաղաք մտնել ուղակի հնարավոր չէ։ Երկար ժամանակ եղբորս չէին կարողանում գտնել, կինս էր անհետ կորած, քաոս է, մինչև հիմա շատ ընտանիքներ իրենց հարազատներին չեն գտել։ Նորմայից խիստ բարձր շոքը ծանր հարվածներ է հասցնում նաև Եվրոպային, հատկապես վատ վիճակում են Պորտուգալիան և Իսպանիան։ Միայն Պորտուգալիայում արդեն հրոճ արակ է դարձել ավելի քան 7000 հեկտար տարածք։ Լիսաբոնում գրանցվել է 47 աստիճան տաքություն։ Այրվում են նաև Իսպանիայի անտառածածկ տարածքները։ Վալենսիայում գրանցվել է պատմական 46 աստիճան տաքություն։ 2023-ի ամռան սկիզբը Հայաստանում համեմատաբար մեղմ էր։ Հունիսին և հուլիսին օդի ջերմաստիճանը նորմայի սահմանում էր, նորմայից շեղվեց օգոստոսը։ Վերջին 5 օրերին արաբական թերակղզուց հանրապետության տարածք է ներթափանցել արևադարձային տաք օդային հոսանք։ Դրա հետևանքով ամբողջ երկրում ձևավորվել է շատ բարձր ջերմային ֆոն, ու շոքի տեսանկյունից գրանցվել է պատմական ցուցանիշ։ Հիդրոթերևութաբանության կենտրոնի տվյալով տաքությունը նորմայից բարձր է եղել մինչև 7 աստիճան։ Մայրաքաղաքում օդի ջերմաստիճանը գերազանցել է 41 աստիճանը։ Բարձր ջերմաստիճանը կշարունակվի նաև առաջիկա 4 օրերին։ Երևանում և շրջաններում սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ վիճակ։ 19 հանք, օր-օրի ավելացող մեքենաներ ու հսկայածավալ շինարարություն։ Երևանում շինհրապարակը մեծանում է, կանաչ տարածքը փոքրանում։ Դա էլ իր հերթին է նպաստում օդի աղտոտվածությանը։ Մայրաքաղաքի օդում վտանգավոր նյութերի քանակը վաղուց անցել է թույլատրելիի սահմանը։ Ամենավատ վիճակում Աշակունյաց պողոտայի հատվածն է։ Մասնագետի խոսքով ամենավտանգավորը փոշու մոլեկուլներն են։ Այդ փոշի անպայման ունի ցեմենտային փոշու բաղադրիչ։ Իսկ ցեմենտը փոշի մարդու օրգանիզմի համար ամենավտանգավոր գործոններից մեկը, որովհետև դե պատկերացրեք, ինքը որ ընկնում է մարդու օրգանիզմին, այնտեղ արդեն խոնավ միջավայրը, ինքը միանգամից քարանում է եւ նստում է մեր թոքերի, մեր բրոնխերի եւ այլ վրա։ Վերջին 5 տարում Հայաստանի օդի աղտոտվածությունը ավելացել է 40%-ով։ Ամենածանր վիճակը շինհրապարակ դարձած Երևանում է։ Ամենը, նույնիսկ մեր մաքուր շրջանը, դա Նոր Նորքի շրջանը, որը համարվում է էկոլոգիապես մաքուր, դարել է Թեշկետ։ Շինարարության ծավալը մեծացել է, օդի աղտոտվածության տեսակետից դա լավ չէ, սակայն շատ ավելի վատ է, որ չեն պահպանվում նաև անհրաժեշտ պայմանները, վերահսկողություն չկա կամ շատ թույլ է։ Մասնագետները նշում են, որ օդի աղտոտվածության վիճակը գոնե մի քիչ կշտկվի, եթե հստակ գործեն էկոլոգիական վիճակի համար պատասխանատու կառույցները։ Հայաստանում չկա մի քրեակատարողական հիմնարկ, որտեղ չդժգոհեն կրթական ծրագրերից։ Դատապատյալների վերասոցիալականացումը լիարժեք չի ընթանում։ Իրավական նախաձեռնությունների կենտրոնի նախագահը կոնկրետ օրինակով է խոսում։ Արմավիր քրեակատարողական հիմնարկում կրթական ծրագիրը ոչ թե պատշաճ չի իրականացվում, այլ ձևական բնույթ է կրում։ Փաստը արձանագրել են նաև քրեակատարողական հիմնարկ այցելած վերահսկող դատախազները, փորձագետները, իրավապաշտպաններն ու հասարակական կազմակերպության ներկայացուցիչները։ Շատ դեպքերում կարծիքներ են հնչ
հնչեցնում, որ մասնակցությունը այդ դասընթացներին ձևական է, ճիշտ է, մասնակցել են, բայց չեն վերասոցիալականացվել կամ ուղղակի իրենք իրենց ցանկությամբ իրենց համար են մասնակցում։ Այն քրեակատարողական հիմնարկներում, որտեղ կրթական դասընթացներն իրականացվել են պատշաճ, նվազել է ագրեսիվությունն ու ինքնավնասումը։ Դատապարտյալներն ամեն ջանք գործադրում են, որպեսզի պատժից ազատվեն դրական զեկույցով, սակայն երբեմն հանդիպում են խոչընդոտների։ Առկա հնարավորություններից օգտվում են և վերասոցիալականացվելու համար, և դա ցույց տալու համար, բայց օրինակ հնարավոր է անձ երկու դրական զեկույցով պայմանական չազատվի, բայց երկու բացասական զեկույցով անձը ազատվի, այսինքն սա ինչպես քննարկման առիթ է դառնում մասնագիտական փորձագիտական հանրույթում, նույն ձևով նաև որոշակի քննարկումների տեղեկ է տալիս նաև դատապարտյալների շրջանում։ Բացասական հետևանքը որն է, որ դատապարտյալը հուսախապվում է։ 90 հոգուց մոտավոր ունենք 70 հոգի, ով վերջնական մնացել է և շարունակում է իր կրթական պրոցեսը, այսինքն ստացվում է, որ ավելի շատ անձինք ոչ ֆորմալ, այսինքն իրականում ցանկություն ունեն մասնակցելու, և դա համարում են հնարավորություն, քան նրանք, ովքեր որ ֆորմալ կարգով են ներգրաված։ Մարզերի քրեակատարողական հիմնարկներում կրթական գործընթացը նոր է սկսվել, բայց խնդիրներ շատ կան։ Մենք ունենք մրցունակ ուսուցիչների ներգրավման խնդիր, մրցունակ եւ ավելի երիտասարդ, այս մասով եւս մեր շատ բավական մեծ մարտահրավերներից է, եւ այս դիմումներ քիչ են լինում ճիշտ ուսուցիչների մասով, այո, ներգրավման առարկային բավական մեծ խնդիր է, մենք անգամ մեր ԿԳՄՍ-ն գործընկերների հետ պարբերաբար կապի մեջ են, որպեսզի մարզպետարաններով եւ համայնքապետարաններով կարողանան մեզ աջակցեն, այս մասով կարողանանք համապատասխան մասնագետներ ներգրավել։ Իդեպ պարզվել է, որ բավական մեծ թվով դատապարտյալներ չունեն միջնակարգ կրթության ատեստատ, որը հնարավորություն կտար կրթությունը շարունակել բուհերում։ Օրենքի փոփոխություն է կատարվել, ըստ որի դատապարտյալները քրեակատարողական հիմնարկում հնարավորություն ունեն ստանալ նաեւ բարձրագույն կրթություն։ Շիրակի մարզում տեղի ունեցած վթարի հետևանքով 6 տուժած շարունակում է բուժումը հանրապետության տարբեր բժշկական կենտրոններում, 5-ը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, 1-ին տեղափոխել են բաժանմունք։ Խոշոր ավտովթար է տեղի ունեցել Արարատի մարզում, Երևան-Երասխ ճանապարհին բախվել են Toyota-ն և VAZ-2107-ը։ 3 տուժած կա, 2 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Արտաշատ բժշկական կենտրոն, 1 հոգի էլ ՎԴ-ի բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջինը օգնության են հասել քաղաքացիները, ապա օպերատիվորեն դեպքի վայր հասած շտապօգնության բժիշկները։ Բախման հետևանքով Toyota-ն գլխի վայր շրջվել է, դեպքի վայրը ժամանել նաև Արարատի մարզի ոստիկանապետը։ Խոշոր ավտովթար է տեղ ունեցել Երևանում, Շիրակի փողոցի թիվ 8 հասցեի դիմաց բախվել են Նիսանը և Օպելը։ Վթարի հետևանքով Նիսանի 47-ամյա վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն, իսկ Օպելի 18 տարեկան վարորդն ու նրա ուղևորը տեղափոխվել են Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։